Ես քե ավարտի վալոդի թորըցան ոմա գնում է ծննդատ ունես երեխուն գրկում է մերրած խմածելի։ Ձ երեխենը սկսում է լացել մեկ ես ընձան։ Ախար են չի ես լացում, դուն չի ես լացում, վեգալ, վեգալ ես 50 գրամ թալ ու խաշկծի, ետ դարձի ճամպա չունես։ Ես քե ավարտի վալոդը ընգերոջ հետ նստես խմելուց են ելնում մեկ էլ ես ընգերն ասում է տոգյա վալոդ, էտ ատամները տեն չի չես տանում սարքես։ Մը գյա դու կժվել ես ընչի օրը խմելուց եպ ատամները խանգարել։ Ես քե ավարտի վալոդը հարպած բոբշում չոչելով էթալուց ալնում մեկ էլ մեկին տենում ասում է գյա մեխատն այտես կլխիս քոնյակ շիշկատա։ Ասմա 5 հատ, ասմա ուֆ հել երկու ստոլբա կա որ խասնեմ տուն։ Ես քե ավարտի վալոդը գիշերվա կեսին գյոզերով էթումը կոխնի որ մի բաժակ արախքցի։ Մտնումը տենում է զոքան չավելը ձեռը կայնած է կոխնի սնցան։ Վահ, էդ պոդրաստվում ես թերնես թե նոր ես պասատ կարե։ Ես լորացին մտնում է խանութ ասում է քիրա չամիչ ունեք։ Ասում է չէ բայց չամիչով բուլկի ունենք։ Ասում է էլա մի կիլո քչփորի էլի։ Մեկը մտնում է լորացի կամոյի խանութը առևտուր բան անում, անում մի հատ $100-անոց է տալի։ Լորացի կամոն վեգալում լուսի տակ նայում, պռսնում է Սյանիս նայում։ Սի բոցեր է էլ ուզում արատրին ասում է, դու այդ սավետան են մի վախեցի ասում է գիշերն եմ տպել սնցան։ Դու վախիլ չեմ է, համան են շանտղեք են լում, որ ետևի մասը տպում չեն։ Ես լորացի կամոյին կանչում եմ ոպշում անտարատնտեսության վարչության պետ են տալի։ Եսի ոպշում ուրախ ուրախ կալիս է տում կնգան ասում է պադրաստի, ես որից եդը վարչության պետի հետ կնիրտիս, սկնիկ է վրում ասում է։ Ենա որ գիտենա ետքան ուրախ անալու ես, եսքան տարի թակում չեի պայի այ մարդում։ Ես լորեցի կամում կնգան արստում ասում է, դո կնիկ, ինձ ակնոսներով մի տղա չի զանգել։ Ես լորացի կամոն մտնում է ակուստի խանութ, որ տարուսիկ առնի, մտնում ասում է քիրա ջան, տարուսիկ ունեք, վաճառողին ասում է հաչիս։ Ես լորացի կամոյի աղջիկը գնում է ընտրությունների, ասում են պասպորտը տուր է, պասպորտը ցույց տուր, ասում է յա, ես հո տղա չեմ, որ պասպորտ ունենամ։ Ես լորացի կամոն բերում է Երևան ոբշում վարունգ ծախի, նա Տերևանցի գալիս է ուզում է ձեռ առնի, ասում է ես խիարը տեք հա թե որց, մանչի դու ուտելու համար ուզել չիս։ Ես լորացի կամոյին արստում ասում եմ էդ խեսը տենց երգարասնելով խոսում, որ ասում եմ ադե վրազս ինչա։ Ես լորացի կամոյի թորը ծնվում է գնում արստում ասում է տղայա, ասում է չէ բա ինչ։ Ես լորացին գնում է խանութ դամաշնիկ առնելու, ասում է քիրա ջան, քամակը բաց կնգա կոշիկ ունեք։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մի շնորհ, հանդիպում։